հուզիչ պահ, որ երբեք իմ մտքից դուրս չի գա, Կովիդի շրջանը շատ վառ գույներով էր ցույց տալիս ընդհանրապես մարդկային որակները, թիմային որակները եւ դրանց կարեւորությունը առհասարակ բիզնեսի մեջ։ Ամենածանր շրջանում, երբ որ ռեստորանը փակ էր եւ մենք գործում էինք միայն առաքման տարբերակով, ու իհարկե մեծ դժվարություններ կային աշխատավարձ վճարելու, մեղմ ասած դժվարություններ կային վճարելու։ Հիշում եք, կային աջակցության տարբեր ծրագրեր, որոնցից մեկին մենք էլ էինք դիմել, եթե չեմ սխալվում, դե միասնական, թե գործատուն էր դիմում, թե աշխատակիցները պետքա դիմեին, որ ինչ որ փոխհատուցում ստանային։ Ու տենց բոլորը դիմում էին, ստանում էին։ Այդ ծանր օրերից մեկի ժամանակ զանգ եմ ստանում, զանգում է մեր երաժշտական ղեկավարը Լևոնը Թևանյան, ասում է՝ «Արեգ ջան, ուր բերեմ գումարը»։ Ասում՝ «Ինչ գումար, Լևոն»։ Ասում է՝ «Դե այդ աջակցության գումարները նստել է, մենք որոշել ենք այդ գումարները ոնց որ բերենք ռեստորան, որտեղ ռեստորանին շատ պետք է վստահենք այս պահին, ու այդ մարդիկ բոլորը տներում նստած աշխատանք չունեն ընդհանրապես ու ապագայում էլ հեռանկար չկա»։ Ես դժվար եմ զսպել այդ ժամանակ իմ բանը, հուզմունքը ճիշտ ասած։ Իհարկե մերժեցի այդ առաջարկ, բավականին հուզիչ էր ու մեծ պատասխանատվություն էր նաև։